Բարև ձեզ, սիրելի հայրենակիցների, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրնա, Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության նախարարների 16-րդ խորհուրդը, լորի ու տավուշ ջրհեղեղներին դերդան զոհերի թիվը 3-ի է հասել, զինծառայող ամահացալ, ԽՄ մայիսի 28-ը, Գիրանցա վարչական տարածքում պայթեցման շինաշխատանքներին աննան, արդեն տեսածի երևույթ 450-1920-2020, առաջին քայլը Տիգրանակերտա Սուրբ Սարգիսի եկեղեցու վերականգնման 2024 թվականի մայիսի 27-ին տեղի է ունեցել Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդի նիստը վերին վախտը Հանրապետության նախագահ Տիգին Լիդիա Մարկոսյանը խոսելով հայոց լեզվի կարևորության մասին դիմելով ներկաներին հորդորալա սվերին հայերենը, հետո նիստերը մենակ հայերեն լեզվավն անցկցնան, եթե պետքինի ուրիշ լեզուներ ավել կթարգման ինք, Տիգին նախագահը ներկայացրել ես տարվա մայիսի 13-14-ը Ժնև կայացած դիվանագիտական կոնֆերանսի մասին վերին մասնակցելա Արևմտյան Հայաստանը Հանրապետության պատվիրակությունը։ Կոնֆերանսին վախտը դիվանագիտական հանձնաժողով ժողովի կողմից ստորագրված այլ պայմանագիր կապված բնիկ ժողովրդների մտավոր սեփականության գենետիկ ռեսուրսների ու ավանդական գիտելիքների պաշտպանության ու պահպանության նահետ։ Մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության կողմից ընդունված մտավոր սեփականության մասի միջազգային իրավունքի զրույցներ։ Այս ամենը մանրամասն ներկայացրել է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիգին Լիդիա Մարկոսյանը Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի նիստին վախտը։ Նիստը ամփոփել է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը հիշեցնելով հունիսի 2-ին կայանալիք ազգային ժողովի լիագումար նիստի մասին։ Նիստին վախտը քննարկվել մի շարք օրակարգային հարցեր։ Արևելյան Հայաստան ջրհեղեղներին դերդան զոհերի թիվը 3 հատ տարավ, Պտղաման շենումը գետի մեջ են հաղթանակ գյուղի 76-ամյա բնակիչ Ավակ Ավակյանի դիակը դույս կալել, իսկ Շնող գյուղի մոտակայքի գետից Փրկարնեն 39-ամյա Սարիբեկ Բալյանի դիակը դույս կալել, երրորդ մահացածի մասին տեղեկություն չկա։ Նշենք, վեր դեպետու Աղստև գետերի ավազաներում 2024 թվականի մայիսի 27-ին ժամը 8-ի դրությամբ համեմատած մայիսի 26-ի 8-ին դիտված ջրի մակարդակներին դիտվալա ջրի մակարդակների իջեցում, դեպետ գետի այրում դիտարկետում 105 սանտիմետրով ձորագետ գետում 70 սանտիմետրով, Փամբակում 50 սանտիմետրով, Տաշիր գետում 57 սանտիմետրով, Աղստև գետի ավազանում Դիլիջան դիակետում ջրի մակարդակը ես տարվա մայիսի 27-ին ժամը 8-ի դրությամբ մայիսի 26-ի ժամը 8-ին դիտված մակարդակի համեմատ 50 սանտիմետրով կշացել, սրա մասին լրագրողներին հայտնում ՇՄՆ-ից։ Ինչ վերաբերում է թափված թորերի քանակի, մայիսի 25-ին ցիրեկ ու 26-ին քշերը լորի ու տավուշ 40-ից 45 մմ-անոց թոր է եկել, իսկ 26-ի ցիրեկ դա 27-ին քշերը տեղումների քանակը 27 մմ-ը ելել, վերի 38-ից 47 մմ պակաս նախորդ օրը դիտված տեղումների քանակից։ Հալամ չպարզված հանգամանքներում կյանքի նհետ անհամատեղելի վնասվածքներ ստացավ ՊՆ-ն զորամասի զինծառայող Արարատ Արամի Արոյանը, հայտնում է Արևելյան Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Գոսպիտալում դոկտորը Միխելյան չչարվան, բայց զինծառայողին կյանքը գրեց հաճմփրկին։ Դեպքի հանգամանքներ բարձրել նպատակով քննություն է կինան։ Պաշտպանության նախարարությունը վշտակցում է զորակցության հայտում զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին ու ծառայակիցներին, նշում է հաղորդագրության մեջին։ Այսպես կոչված առաջին հանրապետության ծնունդը մայիսի 28-ն է, Զորավար Անդրանիկը օրինակ դատապարտել է Հայաստանի Հանրապետության հիմնադրումը, այն համարելով Թուրքիայի ձեռքով ստեղծված։ Առաջին հանրապետությունը ընդամենը 11-ից 12 000 քառակուսի կիլոմետր է ելել, հետաքրքրական է վերեսօրերի մասին կարծիքներն հակասական են։ 1918 թվականի մայիսի 15-ին Ալեքսանդրապոլի անկումանը ետը Անդրանիկը նահանջում է Բիդա Ջալալողլի, հետո Լորի ու Դիլիջան։ Ղարաքիլիսայի ճակատամարտի օրերին Անդրանիկին զորամասը թուրքական հնարավոր ներխուժումից Դիլիջանն է ելել պաշտպանելիս։ Ղարաքիլիսայի ճակատամարտին չմասնակցել ցելի փաստը տեղեկատամ տարբեր մեկնաբանությունների մասնա, որովպես հիշատակելով Անդրանիկի հակասությունեն համդաշնակցությանը համել գեներալ Նազարբեկյանի հետ։ Ժողովրդի մեծ ցանը հարգանքը վայելող զորավարի կենսագիրն են անդրադարձան այս հարցին ու գրեթե սաղ պնդում են, թե Անդրանիկը կատարալա Դիլիջանը պաշտպանելի Նազարբեկյանի հրամանը։ Ղարաքիլիսայի ճակատամարտի 2018 թվականի հունիսի 4-ին Բաթումի հաշտության պայմանագրի ստորագրման ետը Անդրանիկի ու Հայաստանի իշխանությունների հարաբերությունեն վերջնականապես խզվում են, զորավարը հրաժ առում աջինաչել պայմանագիրը։ 2018 թվականի հունիսի 4-ին Անդրանիկը հերագիր աղարկում հայկական կորպուսի հրամանատար Նազարբեկյանին, ազգային խորհրդին պաշտպանության խորհրդին պահանջելով 3-օր վանթասկում փոխարինող զորամաս խարկել, որից հետո ինքը հեռանում է։ Նկատի ունենալ վերդուկ ձեր սեփական ցերքերով, ձեզ գերության հավիտենական նաուշնիկներով կապալուկ, հայտնում վերիմ զինվորոսել անզե մարտիկի դերում Իննյանչի ու իմ զորամասը Սոր Ուրյուգինը կամ Էկյուց առավոտյան Տուսյակելյան ստաղան։ Սեմյոնովկայում գտնվող զորամասին կարգադրինք տեղաշարժվել ու գրավել, այժմ իմ զորամասից բաղացրած դիրքը 4 հունիս 1918 թիվ։ Մայիսի 27-ին ժամը 2-ից 4-ը ընկած ժամանակահատվածում Տավուշա մարզի Իջևան համայնքի Գիրանց բնակավայրի վարչական տարածքում շրջանցիկ ճանապարհի կառուցման նպատակով իրականացվելու պայթեցման շինաշխատանքն է, հայտնում են Տավուշա մարզպետի աշխատակազմից։ Խնդրում ենք խոճապի մատնվիք վեճ, ասում է հաղորդագրության մեջին։
Մենք շատ ենք սիրում վերաշարադրենք ու ձևափոխենք մեր պատմությունը ժամանակների ու քաղաքական պահանջների, մենք միշտ պատմության փաստերը սարքում ենք դիհունցը մեզ ձեր կատամ, բայց սրա մեջ ունենք մի կարևոր հատկանիշ, պատմական պարտությունը սիրում ենք նկարագրենք կամ որպես բարոյական հաղթանակ կամ էլ որպես դավաճանության արդյունք, խե, որովհետև պատմական իրադարձությունների բարդ նկարագրությունները գլոխընցվությունում, բայց տեսեք ինչքան գրավիչ ու հեշտ են հասարակ բացատրություն են, պետք չի մտածել ամեն ինչ շատ պարզ, ստանում ենք մի հերոս ու մի չարագործ դավաճան, ինչպես մի շատ հավես հոլիվուդյան ֆիլմում, բայց ամենակարևորը սա մասն հնարավորությունատամ անտեսել են, վեր գուցե մունքի սկզբան է անկարող ընկերալ հաղթին, ով էր մեր պարտությունեն գուցե մեր իսկ սխալների հետևանքն ընելալ, Western Armenia TV-ն ներկայացնում է արդեն տեսածին երևույթը 451-2020-2020, Essen շտեղ մեր թղթակիցը ներկայացնում է մեր ազգային հակամարտությունեն, Essen կարիք, կարդիք Western Armenia TV-ին կայքումը։ Տիգրանակերտ տարիներ շարունակ ավերակ վիճակում գտնված Սուրբ Սարգիս հայկական եկեղեցու վերականգնման նպատակով առաջին քայլը նախատեսվում է անել հունիսի 13-ին վերանորոգման գործերը մեկնարկելուն թուրքական մշակույթի ու զբոսաշրջության նախարարության հատկացրած գումարներով, բայց եւ այնպես հավելյալ ֆինանսավորման աղբյուր գտնելի անհրաժեշտություն կա։ Սրա մասին հաղորդում է ԱԿՕՍ հայկական շաբաթաթերթի թուրքալեզու կայքէջը։ Աղբյուրին համաձայն Սուրբ Սարգիսը հունց ու Սուրբ Կիրակոս եկեղեցին գտնում է Տիգրանակերտա Սուրբ շրջանում։ Սուրբ Սարգիս եկեղեցին բավականին վնասներ ակրալ անցյալ տարվա փետրվարի 6-ի երկրաշարժին դարձան։ Սուրբ Սարգիս եկեղեցու վերականգնման հետ անհրաժեշտ ֆինանսավորում գտնելի նպատակով երկար ժամանակ աշխատանքներ իրականացրել Տիգրանակերտա Սուրբ Կիրակոս եկեղեցու հիմնադրամը, նախատեսում ավեր եկեղեցու վերանորոգումից բացի կառուցվելու նաև կից կառույցներ, օրինակ ժողովասրահներ, ցուցասրահներ եւ այլն։ Սուրբ Կիրակոս եկեղեցու հիմնադրամի ղեկավարությունը Էրգյուն ԱԻԿ-ի գլխավորությամբ ժամանալ Ստամբուլ, հանդիպալ Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Սահակ Մաշալյանին ու վերջինիս տեղեկությունները հաղորդել այդ աշխատանքների մասին։ ԱԿՕՍ-ի տեղեկություններով Սույն նախագիծը ավարտին հասցնելի հետ ընդհանուր առմամբ անհրաժեշտ է 60 միլիոն թուրքական լիրա։ Հիմնադրամը հայկական համայնքը շարունակում են աշխատանքներն այդ գումարը հայթայթելի ուղղությամբ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այդ էսքան ենք նախատեսել շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։